Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, կուզենայի այսօր մի փոքր զրուցենք մեր ունեցած իրավիճակի վերաբերյալ կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված, ինչպես նաև որոշակի վերլուծություն փորձենք միասին իրականացնել ու հասկանալ, թե ուր ենք շարժվում, նաև կներկայացնեմ մեր պացիենտների իրավիճակը և նաև որոշ նոր խորհուրդներ, որ ցանկալի կլինի, որ մեր ազգաբնակչությունը հետևի, որպեսզի առավելագույնս ձեռս մնանք վարակի տարածումից, ինչպես նաև ծանր հետևանքներից։ Ուրեմն, ինչպես գիտեք, դրա մասին նաև խոսեց վարչապետը, այսօրվա 3.5 օրը ունեցել ենք 11 ընդամենը նոր հաստատված դեպք, ինչը ինքնին իհարկե դրական հանգամանք է, սակայն մեզ պետք է խորելու տեղիք տա, որպիսի մենք շարունակենք այն միջոցառումները, ազգովի շարունակենք, ոչ միայն կառավարությունը, այլև ամբողջ բնակչությունը Հայաստանի, պահպանելու այդ թիվը, հասնելու ավելի ցածր ցուցանիշների և երբեք հակառակը չմտածենք, որ ամեն ինչ արդեն ետևում է և մենք կարող ենք չանհանգստանալ տարածման մասին։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ եթե համեմատենք օրինակ նախորդ օրերի թվերի հետ, հիշեցնելու կարգով մենք ունենք 52, շաբաթօրը 34, ուրբաթօրը 73, 92, իհարկե այս թվերի մեծությունը նաև այլ հանգամանքով է պայմանավորված, ընդհանրապես այս ցանկացած թիվ որպես բացարձակ արժեք այդքան էլ էական չէ, եթե մենք չենք խորանում դրա բաղադրության մեջ, որովհետև օրինակ 92 թիվը, երբ որ մենք ունեցանք, այդ թվի մեծ գոնե առնվազն կեսից ավելին մեզ հայտնի մարդիկ էին, մի մասը նույնիսկ արդեն վաղուց մեկուսացված, հետևաբար օրինակ նրանք վտանգ չէին ներկայացնում հանրության համար, և նույնը վերաբերում է ցանկացած թվին, այսինքն թիվը ինքնին կարևոր է, բայց կարևոր է նաև այդ թվի կառուցվածքը, և նորից են ֆիքսում, ուրեմն կորը հարթեցնելու, տեմպը կոտրելու մեր բոլորի ջանքերը պետք է կրկնապատկենք, եռապատկենք, որպեսզի այս հարաբերականորեն դրական արդյունքը կարողանանք պահպանել շատ երկար ժամանակ, այնքան ժամանակ, քանի դեռ վստահ կլինենք, որ այլևս լայնածավալ տարածման վտանգ չկա։ Հետևաբար խնդրում և կոչ եմ անում նորից տեղավորվել արտակարգ դրության և պարետիցությունների շրջանակներում, տնից անհարկի դուրս չգալ, օգտվել միայն կենսական անհրաժեշտության ծառայություններից, խանութ, դեղատուն և այլն, և բոլորով մենք հասնենք այդ լավ ցուցանիշներին։ Ցուցանիշների մասով էլ մի փոքր անդրադարձ կատարեմ, եթե օրական տոկոսային աճով ենք նայում, ապա մեր մոտ վերջի 3 օրերին մոտավորապես եղել այսպիսի տոկոսային աճ, 4.6%, 6.8% և այս վերջի օրը 1.3%, և մենք պետք է նորից ենք կրկնում, պահպանենք այդ տեմպը։ Եվ ես 3 մի գրառում էի արել Facebook-յանի մեջում, որտեղ նշել էի, որ մեր մոտ կրկնապատկման արագությունը 7.1 է, և այդ թիվը ամեն օր փոխվում է մեր նոր հայտնաբերված դեպքերի հետ։ Եվ եթե այսօր օրինակ նույն բանը կրկնեմ, ապա մենք արդեն ունենք 8.1 կրկնապատկման տեմպ։ Եվ մեր խնդիրն է այդ տեմպը գցել ինչքան հնարավոր է, որպեսզի մենք նախ ունենանք շատ հեռակար կրկնապատկման տեմպ, այնքան հեռակա, որ նախկինում հաստատված դեպքերը արդեն դուրս գրվեն հիվանդանոցներից, բժշկական կենտրոններից, և նոր դեպքերը կարողանանք մենք տեղավորել մեր մահճակալային ֆոնդումը։ Արդեն նշել էի, որ մենք այս պահին ունենք մոտ 1400 հատուկ մահճակալային ֆոնդ առանձնացված միայն կորոնավիրուսային հիվանդության համար, որից այս պահի դրությամբ զբաղված է մոտ կեսը, պացիենտների մի մասը, որոնք որևէ գանգատ չունեն կամ ունեն շատ թեթև գանգատներ, հիվանդանոցներում չեն գտնվում են հյուրանոցներում և իհարկե բայց բժշկական հսկողության տակ։
Ուզում եմ նաև տեղեկացնել մեր պացիենտների ընդհանուր վիճակի վերաբերյալ, նրանց մեծ մասը կրկին նույնիսկ ջերմություն չունի, սակայն մենք ունենք թոքաբորբ ունեցող քաղաքացիներ 146 հոգի 3 երեկոյան դրությամբ, ծանր վիճակում գտնվողներ ունենք մոտ 35 հոգի, ծանր նկատի ունեմ, նրանք դեռ ռեանիմացիոն չեն, մեծ մասը պարզապես թթվածնի կարիք ունեն, որը նրանք ստանում են հիվանդանոցներում, եւ ծայրահեղ ծանր ունենք 8 հոգի, ցավոք սրտի ունեցել ենք նաեւ մահ, չի հաջողվել փրկել մեր քաղաքացուն, 68-ամյա ունեցել է հարակից քրոնիկ հիվանդություններ, շաքարային դիաբետ, հիպերտոնիա, գլխուղի, շեմիկ ինսուլտ, եւ ցավակցում եմ ես նրա հարազատներին, որ նրա կյանքը չհաջողվեց փրկել։ Նաեւ ուզում եմ ասել, որ այս պահին մեկուսացման վայրերում է գտնվում մոտավորապես 1500 քաղաքացի արդեն, ինքնամեկուսացման տակ է գտնվում ավելի քան 5000 քաղաքացի հատուկ ցուցումով տրված, եւ ես նորից կոչ եմ անում հատկապես ինքնամեկուսացման մեջ եղած մեր քաղաքացիներին պահպանել կանոնները ինքնամեկուսացման, իսկ մեկուսացման մեջ եղած քաղաքացիներին իհարկե մենք հետևում ենք եւ նրանց առողջությանը եւ կենսական պայմաններին, եւ նրանք աշճարաբար դուրս են գալիս ինքնամեկուսացումից, մենք արդեն հիմա մի քիչ կդժվարանում ասել, բայց 400-ից ավել արդեն ինքնամեկուսացումից դուրս եկած քաղաքացիներ ունենք, եւ նրանց թիվը գնալով մեծանում է, մենք բոլորին տեստավորում ենք 14-րդ օրը մեկուսացման, եւ դրական ավելի շատ բացասական արդյունքի դեպքում նրանք վերադառնում են տուն։ Օգտագործելով այս առիթը մի կարեւոր բանի մասն եմ ուզում խոսել, որի մասին շատ եմ խոսել, բայց այսօր մի փոքր այլ տեսանկյունից եմ մոտենալու այդ հարցին, խոսքը դիմակների օգտագործմանը վերաբերում։ Ինձ հաճախ են հարցեր տվել, թե ինչու մենք չենք պարտադրում կամ խերախուսում դիմակների օգտագործումը, եւ ես հաճախ պատասխանել եմ, որ դիմակները հիմնականում ցուցված են բուժաշխատողների համար եւ այն մարդկանց համար, ովքեր որ վարակագիր են կամ հիվանդ է սուրճնչարական վարակներով, սակայն հիվանդության մասին շատ տեղեկատվության հասանելիության հետ մեկտեղ նաև ի հայտ են գալիս նոր խորհուրդներ բոլոր քաղաքացիներին, երկրագնդի բոլոր քաղաքացիներին, եւ այդ խորհուրդը դիմակ կրելն է, բայց այլ նկատառումներով, ինչի մասին ես հիմա ուզում եմ խոսել։ Ես նորից ուզում եմ կրկնել, որ այս հիվանդությունը հիմնականում փոխանցվում է տարբեր մակերեսներից ձեռքով վերցնելու եւ ձեռքը քթին, բերանին կամ աչքերին հպելու պատճառով, եւ դիմակները այստեղ ունեն ոչ թե օթային ճանապարհով արակը կանխարգելելու, ես ուզում եմ ցույց տալ, այլ հիմնականում օգնում են, որպեսզի մենք մեր ձեռքը պատահաբար անգիտակցորեն չմոտեցնենք մեր շուրթերին կամ քթին։ Իհարկե ակնոց ունեցող մարդկանց նաև օգնում են, որպեսզի մենք մեր ձեռքը չմոտեցնենք մեր աչքերին, եւ պարբերաբար լվալով մեր ձեռքերը ճիշտ եղանակով, երկարատև եւ տաք ջրով, մենք կանխարգելում ենք վարակի հնարավոր ներթափանցումը մեր շնչառական ուղիներ քթով բերանով կամ աչքերով։ Եվ քանի որ ամբողջ աշխարհում հիմա դիտվում է դիմակների դեֆիցիտ, չնայած որ Հայաստանում սկսվել են դիմակներ կարվել արդեն մի քանի արտադրամասերում, ինչպես նաև դրանց գինը դեռ շարունակում է մնալ հարաբերականորեն բարձր, կրկին մեծ պահանջարկի պատճառով եւ ինքնարժեքի բարձացման, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ամերիկյան հիվանդությունների կանխարգելման կենտրոնները որոշել են խորհուրդ տալ կրել նաև տնային պայմաններում պատրաստված դիմակներ, ինչպես նաև կտորե դիմակներ, իհարկե մի պայմանով, որ դրանք պարբերաբար կթարմացվեն, խոսքը տնային պայմաններում պատրաստված այն դիմակների մասնա, որոնք կտորից չեն, եւ կամ կլվացվեն շատ բարձր ջերմությամբ ջրով եւ հատուկ նյութերով, լվացքի փոշի եւ այլն, պարբերաբար ամեն օր կլվացվեն եւ կօգնեն մարդկանց, որպեսզի նրանք առօրյայում շփվելուց պարզապես նրանց ձեռքերը չդիպչեն
վերանին, քթին եւ ակնոցների դեպքում նաեւ աչքերին։ Հետեւաբար մենք այսպես ասած հիմնվելով միջազգային փորձի վրա թարմացնում ենք մեր խորհուրդները, շուտով ավելի մանրամասն ուղեցույց կհրապարակենք, թե ինչպես է պետք այդ ամեն ինչը անել։ Հիմա նրանք թարգմանվում եւ ադապտացվում են մեր իրականության համար, եւ մեր էջերում, իմ էջում ես կտեղադրեմ, խնդրում եմ հետևեք էջերին, որպեսզի մենք կարողանանք բոլորս կանխարգելել կորոնավիրուսային հիվանդության տարածումը, չմոռանալով իհարկե բոլոր սահմանափակումների մասին։ Այսօր երևի այսքանը, առողջություն եմ ցանկանում բոլորին, հետևեք պաշտոնական լրահոսին, լավ եղեք։